Նոր տարին անցավ գնացի տեղապես, նորից նոր երազանք, տարի նորից ուրախանդես, ձմեր պապ, ձյունանուշիկ մեր նորից ես, շնորհավորում ենք, շատ ենք հուզվում եմ էդ երկերը. Թաթա ջան, ձեզ շատ եմ սիրում, ինչ որ նայի թաթան ես աղորդում է. Այնքան հանունար է, որ իրոք շատ եմ միասին։ Այդ որդատան ստեղ նստոսնի, իստվակ ես տեղե դու ես կանգաշի։ Հայուս է։ Սենց է շություն չեի սպասում ձեզնից, ահավոր էր։ Ոյ, եմ որ ասպաս շատերին կովեքի ծպած թողեք։ Եկել եմ հարցը զրույցի։ Ծորակից։ Ծորակից, ամեջ հապես։ Ես ես ոն չեի լսը։ Սկեն, որ գրում ենք ծորակը տպացում ենք ջուր ենք համոսավրակ, կը միանգամից գազավորված ջուր ամ ես տալիս, ասավոր լավնա։ Հովը ջիրոք համոսերա։ Իսկ դու կոմենտ գրելուց առաջ մտածել ես, որ հենց տվյալ հայտին, քո կոմենտին անձամբ կպատասխանի եթերում։ Դե ինչ, ուշադիր, հետևիր հաղորդմանը։ Comment Story